Սպիտակցի Հայկոն։ Աստված ինձ մի ճամփատուր։ Այո։ Խնդրում եմ քեզ աղեկը տուր։ Ապե մյուս շաբաթ մի հատ հարսնիք կասմ, երկու հատ ֆեն են տալի, չորս հատ հարթուկ կգաս։ Ալայար, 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 ալայար։ Շունը չի լսի տենց։ Իսկ դու թանգով ես դու երգում, ընկերս։ Նայած։ Ախ, սերս պիտ պահի, պահի, ինչ էլ պատահի։ Առաջին հայացքից կարող է մտածես խաղալիքներ են։ Կարող է։ Քեզ երկար, շատ երկար եմ սպասել։ Ամենասիրունը։ Ռազմիկ Ամյան։ Գիրկդ բաց ինձ համար, քեզ մոտ եմ գալիս։ Ինչ կա, պատմի։ Էսի ժուրնալն ալը, կինոն հիմա նոր է սկսում, նա ինչեր ենք անում այսօր։ Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, եթերում կրկին ավտոկարաօկեն է։ Ողջունում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր սիրում են երգել կարաօկեներում, սիրում են երգել լոգարանում, սիրում են երգել մեքենայի մեջ, սիրում են երգել ուրիշի առիթներին։ Այսօր ունենք մի հրաշալի հյուր, չեք հավատա ով է մեր հյուրը։ Մարդ, ում երգերի վրա սերունդներ են մեծացել։ Մարդ, որ սենց բերանը բացում է, դու միանգամից ուզում ես պարես, ուզում ես տխրես, ուզում ես փաթաթես, ասես մերսի, որ դու կաս մեր կյանքում։ Հայաստանի ամենահզոր ձայներից մեկը, ձեր առիթների են ամենածաղկացնողներից մեկը, եթե ոչ ամենա-ամենան։ Կարճ ասեմ, մի հատ լավ քաղաքից եկած մարդ, որ եկել է ու դարել է բրենդ։ Մեր հյուրն է այսօր Սպիտակցի Հայկոն։ Հայկո ջան, բարև ձեզ, տանեմ, ոնց ես, ախպեր ջան։ Լավ ախպեր ջան, դու ինչպես ես։ Ես էլ եմ լավ, ես էլ եմ լավ, շատ հրաշալի տեսք ունես։ Այո, շնորհակալություն։ Իսկական կարաօկեի տեսք ունես։ Լավ մաշված, դու էլ լավ տեսք ունես իրականում։ Շնորհակալություն։ Լուրջ գնալով տարիները ասես կողքովդ են անցնում ու այդ շատ լավ է, Հայկ։ Տարիները անց են կենում, հեռանում։ Ինչ ասում ես, Ախ, տարիներ ուր ենք թողնում ու գնում։ Զգում եք, չէ՞ ինչ հաղորդում ենք։ Չէ՞ որ ես էլ նա լայ նա նայ նայ նա։ Դե մի քիչ մեծացել է բառերը։ Ոչ։ Ոնց ես, Հայկ ջան։ Շատ լավ, փառք Տիրոջը, որ այսօր քո հետ եմ, ես լավ եմ ինձ զգում։ Ես էլ եմ շատ ուրախ, որ դու այսօր իմ հյուրն ես, դու ունես քեզ սիրողների բանակ, այդ բանակի մեջ ես էլ եմ մտնում, մեր հեռուստադիտողներն էլ են մտնում ու արդեն իրանք հասկանում են, որ այսօր ունենալու ենք լավ օր, լավ երգերով, հին ու նոր, ուրախանալու ենք, ժամանակ ենք անցկացնելու։ Այո, ամենասիրված երգերը մեր ժողովրդի, որը որ սիրում են։ Ինչեր կա քո կյանքում, նորություններ, նոր երգեր, չգիտեմ, համերգներ, ինչեր է սպասվում։ Դե տարին լավ ենք սկսել, թու աշկով չտամ ինքս ինձ։ Համերգներ կա Ռուսաստանում, մայիսից 6 քաղաք ունենք։ Օ, այսինքն Ռուսաստանի հայերը, եթե հենց հիմա դիտում են մեզ, իմացան, որ Սպիտակցի Հայկոն գալիս է Ռուսաստան, այնպես որ բաց մի թողեք շանսը նրա երգերը վայելելու։ Մայիսի 8-ից մինչև մայիսի 18-ը ձեզ հետ եմ լինելու, բոլորից սրտան սպասելու եմ, որ այդ օրը լավ ուրախանանք։ Այդ առիթների ժամանակ էլ է, չէ՞, ծիծաղալու բաներ շատ լինում։ Ահա որ, մի հատ բան պատմեմ, ուրեմն 90-ականներն է, նոր են որ անուն ենք անում, իմ 30-35 տարվա ընկերս է, Եղիշիկից մի հատ ծափահարեմ, իմ լավ ընկերը, կլառնետահար։ Մի խոսքով, զանգեցի, ասի եղ, ասի, в общем, մեր հենց շենքի հայաթն է, պետքա գաս տրնդեզ է, էլի, նվագենք մի քանի ժամ, բայց ասի, փող չեն տալի, էլի։ Բա ինչ են տալի, ասի, լվացքի մեքենա։ Բա քանի է, դե ասի, քանի հոգով ենք, 5 հոգի, մարդը էդ ունի, էլի, բայց այն ժամանակ էլ լվացքի մեքենան 120 դոլար էր։ Մի խոսքով եկանք նվագենք, հիմա իրիկունը գործը պրծել է, տղեկ ուսներին դրած։ Դուրս են գալի տնից։ Եկանք, վերջը եկանք տուն առավոտ ժամը 8:30 Եղիշիկը զանգեց, ապեր, ասի, հաջան, հələ լսի, ասում եմ, ասա։ Ապե մյուս շաբաթ մի հատ հարսնիք կասմ, երկու հատ ֆեն են տալի, չորս հատ հարթուկ կգաս։ Հայկ ջան, անչափ ուրախ եմ, որ այսօր դու իմ հյուրն ես։ Ես էլ եմ ուրախ, Պոնշ ջան։ Տրամադրությունը, քո մթնոլորտը արդեն մեր մեքենայի մեջ sense պարուրել է բոլորիս։ Ես ուզում եմ, որ մենք լավ հաղորդում ունենանք, լավ ժամանակ անցկացնենք, որ իրիկունն էլ հասցնես գնաս այնտեղ երգես։ Էսի ժուրնալն ալը, կինոն հիմա նոր է սկսում, նա ինչեր ենք անում այսօր, ժողովուրդ ջան, պատրաստ եղեք։ Ասել է, խոսք ա տվել, գնացինք տժալու։ Սկսել անում։ Մի րոպե, էս քաշած արախ չի, չէ, ջուր է։ Չէ, չէ, այդ քաշած ջուր է, խմեք։ Մի հատ յուղ ենք։ Կոկորդը յուղում է էլի։ Դե ինչ, մենք արդեն ճանապարհին ենք, սիրելի ընկերներ, ու պետք է երգենք մեր առաջին երգը, որը կառաջարկես, Հայկ ջան։ Օրինակ, այս վերջերս ունես նոր երգեր, եթե աչքովս ճիշտ անկել, պահի պահի։ Պահի պահի, այո։ Տժանք մի հատ, ինքը ուրախ երգ է, մեր հեռուստադիտողի տրամադրությունը հենց սկզբից բարձրացնենք, հետո արդեն կերգենք լիքը երգեր միասին։ Գնացինք։ Գնացինք վայելելու պահի պահին։ Բարերով չի լինում, բացատրել է սերը, որ ծնվել է իմ սրտում։ Օրերով չի լինում, չհիշել աչքերը, հավաս խելքից են հանում։ Ախ, սերս պիտ պահի, պահի, ինչ էլ պատահի, ուր էլ որ կյանքը մեզ սահի։ Ախ, սերս պիտ պահի, պահի, ու միշտ քոնը համարի, որ լինես տերը աշխարհի։ Ախ, սերս պիտ պահի, պահի, ինչ էլ պատահի, ուր էլ որ կյանքը մեզ սահի։ Ախ, սերս պիտ պահի, պահի, ու ինչ քոնը համարի, որ լինես տերը աշխարհի։ La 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 lam, la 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 lam, la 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 la. Սպիտակցի Հայկո! Thank you very much. Հաջորդ երգը ես ուզում եմ երգենք քո հին երգերից, կուզեի երգեինք, սենց վայելեինք։ 2000-ականներից Աստված ինձ մի ճամփա տուր։ Ոյ, բոմբ գործ է այդ։ Կյանքի հատող ուղիներում, խնդրեմ։ Հանդիպակաց ուղիներում իմ սերն եմ ես որոնում, ուր քամին է, ուր փշում, կյանքի հատող ուղիներում, հանդիպակաց ուղիներում։ Ես ինչ խաղեր եմ արել։ Իմ սերն եմ ես որոնում, ուր քամին է, ուր փչում, քամի մի փչիր կրակին, տես որ մրսում է իմ հոգին։ Գնացինք։ Առաջինը դու։ Աստված ինձ մի ճամփա տուր։ Այո։ Խնդրում եմ քեզ աղեկը տուր, բախտիս դռները մի փակիր, ես երգիչ եմ տարագիր։ Աստված ինձ մի ճամփա տուր։ Խնդրում եմ։ Յա, ես ինչ ես անում, հա? Աղեկը տուր։ Բախտիս դռները մի փակիր, ես երգիչ եմ տարագիր, իմ սերն եմ պատմում աշխարհին, վաղուց չեմ տեսել իմ յարին, իմ սերն եմ պատմում աշխարհին, վաղուց չեմ տեսել իմ յարին։ Շատ սիրուն է։ Էս որ մտնում ես, ու քայլում եմ ես, այդ եմ սիրում։ Հայկո ջան, ես քեզ հարցեր ունեմ, դու պիտի մեր երաժիշտ երգիչ ընկերներից հայտնի, մի քիչ խոսանք իրար հետ։ Ես քեզ հարցեր եմ տալիս, կոչվում է ամենից ամենը։ Բայց բամբասանք չի, չէ՞։ Չէ, տենց գիտեմ որ չես սիրում, բայց պիտի ասես, էլի, սենց անկեղծ քո կարծիքները։ Հարցեր եմ տալի, պիտի պատասխանես։ Ամենից ամենա է կոչվում։ Գնացինք։ Ամենաուտող խմողը մեր ընկերներից։ Թաթուլ Ավոյան։ Թաթուլ Ավոյան։ Ամենահարուստը։ Թաթա։ Թաթա։ Ամենասիրունը։ Ռազմիկ Ամյան։ Օ, Привет, Ռաժան, սիմպա ախպեր։ Հաջորդը, ամենահյուրասերը։ Երգիչ թե երաժիշտ։ Երաժիշտ էլ, երգիչ էլ։ Սպիտակցի Հայկո։ Ահա, քո ցավը տանեմ։ Իսկ Կամոն Սեյրանյան։ Կամո Սեյրանյանին էլ որտեւ ինքը ունի, չէ՞, իհարկե, տենց բլոգ ունի, սիրում համով ուտելիքներ ասում, բայց սպիտակցի Հայկո։ Ես էլ եմ լավ հյուրասիրում, այնպես չի որ։ Հա, վсё, ցավը տանամ, մի օր չեկանք, լավ ախպեր։ Դե ամառը, ամառը կերավ։ Всё, ասել եմ, նայ, ես Լավ, ամենաուշացողը, որ վեշնի քաշում է համեր կամ չգիտեմ, առինտի չկա ու չկա։ Չկա տենց մեկը իմ ձեր շրջապատում չկա։ Բոլորը պարտաճանաչ, նամանավանդ եթե վճարած է, պետքա մի ժամ էլ շուտ գա։ Շատ լավ, ամենատաղանդավորը։ Սարո Թոմասյան։ Վաու։ Շող շողուն տգն տգն, շատ լավ։ Ամենա առատաձեռնը, այն որ սենց ջոմարդ է էլի, որ դժվար հարց է։ Դժվար հարց է։ Ինձանից սկսեմ երևի։ Ճիշտ էլ սկսել ես։ Ես ու մենք։ Իսկ տենց ամենակծիբը։ Տենց մարդ չկա մեր կողմ։ Չկա, չէ, բայց դուք տենց հավեսով եք, էլի։ Սաղս էլ ծախսող ընկերներ ենք։ Բայց հիմա մտքովդ անցավ։ Բոլորի ցավը տանեմ։ Չէ, չէ, չէ։ Հա։ Հա։ Իսկ ամենակռվարարը մեջը կա էլի պայտակ կարող է բռնի։ Բռնեկվի։ Երևի ես։ Դե լավ։ Հա։ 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 Շատ բարի ձայնով ես ասում, ես ախպեր ջան։ Շուտ տաքացող եմ, բայց շուտ էլ թողում ա մոտս։ Հա, բայց տենց եղել է, որ հասնի սենց ասես դե արի ասեմ, տենց լինում, հա։ Բայց թաքուն։ Հա, ոչ մեկ չգիտի դրա մասին։ Շատ լավ։ Ով է ամենալավ ընկերը։ Բոլորը։ Լավ, 3 հոգու, 2 հոգու անուն, որ մեկը։ Թաթուլ Ավոյան, Վլեն։ Լավ, երրորդն էլ ասա, որ Կամո Սեյրանյան, Սարո, Ռազմիկ, չեմ կարա տենց ախ դու հիմա կռվստում ես։ Դա չէ, չէ, դե լավ, հաղորդում է Ժորժան, սաղի էլ ես հարցը տալու եմ, այ քեզ բան։ Գնացինք, վերջինը ասեմ, լավ։ Ամենա հումորովը։ Սարոն։ Սարոն, հա, բայց երևում է իրենից բոլորի վրա պրանկեր անում։ Ներողություն, Թաթուլ Ավոյան, ու տենց կան էլի տարբեր սենց տարիքայիններից բանից, բայց Սարոյի հումորը մորթում է։ Հայկ, ես նկատեցի, որ դու ասացիր, որ գարեջուր շատ ես սիրում։ Մեր գործընկեր Դիլիջան գարեջուրը քեզ ունի նվեր, այնտեղ ներսում գարեջուրը հրաշալի բաժակ է։ Կխմես, մեր կենացն էլ հետը կխմես, որ հրավիրես իրար հետ խմենք, вообще լավ, էլի մի հատ սենց հավեսով անվճար կլսեմ քո երգելը։ Ամեն շաբաթ ինձ կանչի սենց հաղորդման, էս ինչ լավ, լավ բաներ եք։ Անդիր նվերներ ենք տալի, Հայկ ջան։ Շնորհակալություն։ Դիլիջանը արտադրվում է հենց Դիլիջան քաղաքում։ Մեր հրաշք Դիլիջանում, այո։ Այո, մեր հրաշք Դիլիջանում ու ասեմ, որ 100% բնական բաղադրությունով է պատրաստվում։ Շատ շնորհակալ։ Փորձել եմ, գիտեմ, շատ լավն է, այո։ Դե կվայելես ցավը տամ։ Մերսի շատ, շատ։ Մի քիչ կթողես, կզանգես, ես վազելով կգամ։ Անպճուճ ախպեր ջան, հարց չկա։ Գնացինք ընկերներ։ Գնացինք։ Ուզում եմ երգենք եւս մի երգ, որ լիքը մարդ երգում է ձեր երգերը, տժում ենք դրա տակ, բայց մեկը բնական կատարումը ուրիշ է։ Խոսքը Ալա Յարի մասին է։ Ալա Յարը։ Որ սենց գնանք ճանապարհ ու սենց ահավոր քեֆ անենք, էլի, որ սենց տժալով, համը ուզում եմ տնամ էդ էլ անվճար երգես, թե իսկ թանգով ես դու երգում, ընկերես։ Նայած, հիմա ավտոյի մեջ մի քիչ էժան է, որովհետև Յարգարում բացվեց, հավքերով լցվեց, յարգարում բացվեց, հավքերով լցվեց, ելնենք սարերի լանջին, երգեմ իմ սիրած յարին, իմ սիրած յարին։ Յարգարում բացվեց, հավքերով լցվեց, յարգարում բացվեց, հավքերով լցվեց, ելնենք սարերի լանջին, երգենք մեր սիրո մասին, մեր սիրո մասին։ Հիմա միասին գնացինք։ Ալա յար, ալա յար, ալա, ալա, ալա յար, ալա յար, ալա յար, ալա, ալա, ալա յար, ես անբաժան աշխարհ չեմ, երիկ ալա յար կանչեմ, ալա յար, ալա յար, ալա յար, ալա յար, ալա, ալա, ալա յար, ես անբաժան աշխարհ չեմ, երիկ ալա յար կանչեմ, ալա յար, ալա յար։ Հիմա դու ես ոնց։ Ալա յար, ալա յար, ալա, ալա, ալա յար, ալա յար, ալա յար, ալա, ալա, ալա յար, ես անբաժան աշխարհ չեմ, Պահի, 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 երիկ ալա յար կանչեմ, ալա յար, Հիմա ես եմ։ ալա յար։ Գնացինք։ Ալա յար, ալա յար, ալա, ալա, ալա յար, ես անբաժան աշխարհ չեմ, երիկ ալա յար կանչեմ, ալա յար, ալա յար։ Բրավո! Վստահ եմ, որ բարձր տրամադրություն ունեք հենց հիմա, սիրելի հեռուստադիտողներ։ Շնորհակալություն։ Դե ոնց է սենց այդ բարձր տոնայնությունը վերցնում, հետո գցում, չգիտեմ որտեղ տանում, այս անում ձախ։ Դա գաղտնիք է, ես հետո կբացատրեմ Տոնշա։ Բայց դուք կոնսերվատորիա եք, չէ՞, ավարտել, պարոն Ղևոնդյան։ Այո։ Դասական վոկալ, ճիշտ եմ ասում։ Ժողերգ բաժինը դասական վոկալ Վարդուհի Կարպովնայի։ Ուսանողն եմ եղել 4-ից 5 տարի։ Բրավո։ Իսկ օրինակ Ալայարը կարող եք դասական ձևով հիմա օրինակ Ալայար, ալայար։ Շունը չի լսի տենց որ երգի։ Շունը չի լսի։ Ներողություն եմ խնդրում ժողովուրդ ջան։ Բայց լուրջ մի հատ խնդրում եմ, էլի, սենց ինչ որ մի հատ քո երգերից ինչ կարաս օրինակ տենց Իմ երգերից տենց այ դասական դասական ոճով էլի չի լսվի, այս ոչ թե չի կլսվի, ուղղակի ես չեմ տրամադրվի, որ դասականի մեջ երգեմ, ասենք դասականի մեջ իմ երգերից ոնց որ երգեմ կապուտակ աչերս արտասուքով լցվեց։ Բայց շատ հետաքրքիր է, մարդը տեսեք, նենց չի էլի կոնսերվատորիա ավարտած։ Այ ժողովուրդ ջան։ Հայկո ջան, մենք եկանք հասանք մեր հաղորդման գործընկեր Max Oil բենզալացական, որտեղ լիցքավորել ենք մեր այս հրաշալի մեքենան Max Drive բրենդային վառելիքով։ Ինքը թույն վառելիք է, 4% խնայում ես, շարժիչի վրա նստվածք չի տալիս, հələ մի բան էլ լավացնում է որակը, ավելի լավ է սկսում աշխատել ու ամենակարևորը այնն է, որ Max Oil-ը ամեն ինչ արել է, որ այդ վառելիքը արտանետումը ավելի նվազեցրած է, որ էկոլոգիան մաքսիմում չվնասի, մաքսիմում, հա, չվնասի, մաքուր լինի։ Ու իմիջիայլոց ունի Max Cafe, որտեղ 24/7 կարաս գաս ջրեղենը, քաղցրեղենը ու ամենակարևորը թույն համով հոտ-դոգներ ունենք, գանք վայելենք, հեսա իրար հետ կվայելենք, ունեն Max Coffee, որ Իտալիայում է փաթեթավորվում հատուկ Max Oil-ի համար։ Այնպես որ սենց երբ անցնես, համ լավ վառելիք, համ ուտել խմելով, սենց կարանք քեզ ճանապարհենք 24 ժամ, շաբաթը 7 օր, ու ունենք քեզ լավ նվեր մի հատ, սենց մի հատ հրաշալի տուփիկ է։ Օ, էս ինչ գեղեցիկ Max Oil-ի, ցույց տանք, տեսնեն։ Ուրեմն այստեղ մեջը տերմոս է, որ ընթացքում ճանապարհ գնալուց տաք չայիկը բանը, կոֆեն ու անպայման կտրոն անվճար, որ սենց գաս կտրոնը տաս, բենզին Շատ շնորհակալ եմ, անչափ, անչափ շնորհակալ եմ։ Ցավը տանեմ, էս էլ սրտանց մեր կողմից, էս էլ ոնց որ են գնի մեջ, շնորհակալ եմ։ Շատ ապրեք, շատ մերսիներ բոլորիցդ։ Անչափ զգացված եմ։ Բարի ճանապարհ ունենաս։ Ընկերներ, մեր հոտ-դոգներն էլ եկան, հələ նայի ովքեր են եկել, Հայկո ջան։ Օй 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 օй։ Հեսա կամերաները անջատենք, խփենք, հա։ Հələ մի վայրկյան մի հատ։ Մենք ջան եմ ասել։ Հա։ Այո։ Մի հատ շատ լավ երգ կար, որ սենց ես որ փոքր էի, այդ երգը մեր ականջը առնում էր, էլի։ Երազիս լույս աղջիկ, պատրաստ ես միասին իրար հետ այդ Հարիկ է։ Մի հատ սենց գեղեցկացնենք այսօրվա երեկոն։ Գնացինք։ Երազիս լույս աղջիկ, հարբած քեզանով, սիրտս երգում է միշտ, տարված քո սիրով, կապուտաչը զուլալցով, երգեցիկ մի թռչուն, քո սիրով առավոտ, երգերիս գարուն։ Երազիս լույս աղջիկ, հարբած քեզանով, սիրտս երգում է միշտ, տարված քո սիրով, կապուտաչ զուլալցով, երգեցիկ մի թռչուն, առավոտ, երգերիս գարուն։ Գիրկդ բաց ինձ համար, քեզ մոտ եմ գալիս, թող արբեն խենթանամ, հասնեմ Գիրկդ բաց ինձ համար, քեզ մոտ եմ գալիս, թող արբեն խենթանամ, հասնեմ մուրազիս, երազիս լույս աղջիկ։ Այ, այ, այդ էի ուզում, այ, այդ էի ուզում։ Երազիս լույս աղջիկ։ Ջազ ասեմ, ջազ լսեմ, իմ սիրո, ջազ ասեմ, միակն ես ինձ համար։ Ջազ ասեմ, ջազ ասեմ, ջազիս մեջ քեզ լսեմ։ Բայց կարա, չէ, հաստատ երգես։ Ջազ ասեմ։ Չէ, դե ես տենց Դե լավ էլի, պրոֆեսիոնալ չեմ կարա, բայց մի արա։ Հայկ ջան, այսօր այս հուսալի ու անվտանգ մեքենան, այս հիբրիդ գժական ավտոն, որը տրամադրել է մեզ Panda Motors-ը, Dongfeng-ը, մենք նրանց կողմից ունենք քեզ նվեր։ Շնորհակալ եմ շատ, գործընկերոջ։ Ուրեմն այստեղ 1 միլիոն դրամի կտրոն է, որը կորոշես Panda Motors-ից, որևիցե մի էլեկտրական կամ հիբրիդ կամ մոպեդ։ Լուրջ ես ասում։ Հա, կգաս 1 միլիոնը, եթե գնից կանցնի։ Էլ էլ երգում եմ, ինչ անեմ, դուրս թե գնաց։ Վերցրա գոնա, գոնա, Հայկ ջան։ Շնորհակալ եմ անչափ։ Անվճար են կանչել, բայց նվերներով գցում ենք տեղը։ Անչափ, անչափ շնորհակալ եմ բոլորից հետ, շատ մերսի, թող մեր, չգիտեմ, ինձ դուր եկավ այս մեքենան, թե կարող է երկար ֆռռացինք, քշեցի։ Չէ, չէ, լավ, լավ, բայց շատ, շատ, շատ կոմֆորտնի։ Որ օրը կորոշես, գաս տեղից մեքենա վերցնես, իմացի դու 1 միլիոնի նվեր քարտ ունես, քեզ էլ սիրելով հաստատ, քեզ էլ սիրելով հաստատ ավելի շատ զեղչ կանեմ։ Ախպեր ջան, քեզ խուրբան, իմ եղբայրս դուն ես դուն։ Ջան, գնացինք առաջ։ Գնացինք։ Panda Motors ընկերությունը հանդիսանում է Հայաստանում Dongfeng կոմերցիոն մեքենաների եւ Yadea էլեկտրական մոպեդների պաշտոնական ներկայացուցիչը։ Dongfeng-ը Չինաստանի ամենախոշոր պետական ավտոարտադրողներից է, որն ավելի քան կես դար արտադրում է ժամանակակից եւ հուսալի կոմերցիոն մեքենաներ, որոնք օգտագործվում են 87 երկրներում։ Panda Motors-ը հայկական եւ վրացական շուկաներում ներկայացնում է Dongfeng բեռնատարների եւ կոմերցիոն ավտոմեքենաների լայն տեսականի բիզնեսի տարբեր կարիքների համար։ Եվ Yadea ընկերությունը աշխարհում էլեկտրական սկուտերների առաջատար արտադրողներից մեկը, որը համադրում է ժամանակակից տեխնոլոգիաները, էներգախնայողությունը եւ քաղաքային շարժունակությունը։ Ընկերներ, մենք հասանք խաղերին։ Հայկո ջան, այս խաղը կոչվում է Ինչ է սև արկղում, что в чёрном ящике։ Հիմա, հա? Ну, դհոլի նման է, բայց դհոլ չի։ Ես պիտի քեզ հարցեր տամ, դու գուշակես ներսում ինչ է։ Առաջին հայացքից կարող է մտածես խաղալիքներ են։ Ինչ կարա լինի։ Կարող է։ Լավ, լավ պատասխան էր, Հայկո ջան։ Հաջորդը քաղցրավենիք չի, բայց գունավոր է։ Դրա համար էլ երեխեքը շատ են սիրում։ Պլաստիլին։ Ոչ, պլաստիլին չի։ Իրանց մեջ միշտ կա մրցակցություն, ով է ավելի ուժեղ։ Էլ երեխեքը որ շատ են սիրում։ Մեծերն էլ են սիրում։ Մրցակցություն կա մեջը ու տենց որ մրցում ես ով է ավելի ուժեղ։ Ձի։ Պայտե ձի։ Կեզ գիտես ձի։ Փուչուր սես ձիեր ենք մեջը դրել, Սպիտակ, պոնի։ Սպիտակ ձի չէ, սպիտակ ձի։ Ձի, ձի։ Չէ։ Ձի չի։ Լավ, հաջորդ ասա։ Եթե ուժեղ ես, կարող ես հաղթել դրանցից մեկին։ Սասունցի Դավիթ։ Սասունցի Դավիթ։ Լավ, արի, մեկին կոտրելու համար երկրորդն է պետք։ Մեկին կոտրելու համար երկրորդն է պետք, Հիմա գունավոր դու է։ ինչ որ ասում ես, դա իստե է։ Հա, հետո ցույց եմ տալու, տենաս ինչա։ Այսօր Սուրբ Հարության տոնն է։ Սուրբ Հարության տոնն է։ Օ, Ինչ ա բա անտեղ։ շուտ ասա ձու։ Այո, այո, տես ինչ լավ հուշում էր այստեղ։ Շնորհավորում ենք բոլորիդ, սիրելի Մոռացել է, ընկերներ։ շնորհավորում ենք բոլորիդ Այո, Սուրբ տեսեք, Զատիկը, սիրելի։ Գեղեցիկ մեր ձվիկները այստեղ են։ Oh my Օ, God։ տեսեք, տեսեք ինչ գեղեցիկ են։ Շնորհավորում ենք բոլորիդ Սուրբ Հարության տոնը։ Աստված պահապան բոլորիս։ Վայելեք այսօր բրինձը, չամիչը, Շնորհավոր Սուրբ Զատիկ, ձուկիկը եւ այո։ ձվիկները։ Աստծո կամով լինի բոլորի գլխից, թող Աստված անպակաս լինի բոլորի օջախներից։ Այո, այո, էս մենք քիչ հետո կխաղանք, մի հատ էլ բրդուճ կանենք, իրար հետ կուտենք։ Անպայման։ Հայկո ջան։ Ես էսի մինչև չուտեմ չեմ գնա։ Ես գիտեմ ցավոք։ Թարխուն կա տունը։ Կճարվի։ Քանի փող չենք տվել, գոնե կերակրենք, էլի ցավը տանը։ Մեռնենք ես։ Գնացինք էլի երգելու, սիրելի ընկերներ։ Ժողովուրդ ջան, ձուն ձենը բացում ա, կստացի ասեմ։ Հա, բայց հում ձուն չի։ Հում, մոռացել էի, տեսար դու։ Կիսայեփ չունենք, ստե մեջ։ Կճարվի, հայ քո համար ամեն ինչ կանենք, ցավը տանեմ։ Հեսա գալիս եմ։ Արդեն 15 տարի Երևան Mobile-ը հանդիսանում է էլեկտրոնիկայի եւ կենցաղային տեխնիկայի հուսալի եւ վստահելի ուղեկիցը Հայաստանում։ Երևան Mobile-ի սրահներում սմարթֆոնների եւ պլանշետների լայն տեսականին համալրված է տան համար անհրաժեշտ ժամանակակից սարքավորումներով։ Այս ընկերությունը երաշխավորում է լավագույն գին որակ համադրությունը, յուրաքանչյուր հաճախորդին պրոֆեսիոնալ մոտեցում եւ իհարկե ճկուն ապառիկ համակարգ, որ ձեր գնումները ավելի հաճելի լինեն։ Այ օրինակ ինչ երգ կհիշես հիմա, որ սենց իրար հետ երգենք նոստալգի, օրինակ որ սենց ուրիշ, թեկուզ ուրիշ ժանրից է, բայց դու քո ձևով կարաս երգես։ Դե նայ, Պոնս ջան, 2000-ականներին ընդհանրապես մենք երգում էինք հարսանյական երգեր, բան Հա։ ասենք, սիրո զույգ ծաղիկներին պարտեզում վարդերը բացված կսպասեմ սոխակի։ Այդ երգն էինք երգում, հետո երգում էինք բանը գարնան ծաղիկ է, էս ծաղիկ հոտավետ։ Հիմա մի քիչ որ առաջ եկանք, բան հիմա Կարանք բան երգենք։ Դու նորից եկել ես, ինչ անեմ։ Դու նորից, այդ գիտեի, որտեւ այն երկուսի ժամանակ կիսատ պարատ եմ, բայց այս գործը գիտեմ։ Մեր Հայկոյի երգերից։ Այո, մեր լավ Ռոմանսների ընկերոջ, Հայկոյի, այո։ հա։ Դե շատ լավ, արի իրար հետ վայելենք նոստալգի Վայելենք։ դու նորից։ Եկել ես ինչ անեմ, դու նորից Գերել ես իմ հոգին, Դու նորից եկել ես ինչ անեմ, դու նորից գերել ես իմ հոգին։ Շատ սիրում։ Խենթ ես դու, խենթ աղջիկ մի լուսե, ես էլ քեզ սիրել եմ խենթի պես, խենթ ես դու, խենթ աղջիկ մի լուսե, ես էլ քեզ խենթի պես։ Քեզ երկար, շատ երկար եմ սպասել, ու թաքուն արտասվել քեզ համար, քեզ երկար, Շատ երկար եմ շատ երկար եմ սպասել, թաքուն։ Գնացինք։ Քեզ երկար, շատ երկար եմ սպասել, ու թաքուն արտասվել քեզ համար, քեզ համար։ Խենթ ես դու, խենթ Աղջիկ մի լուսե, ես էլ քեզ սիրել եմ խենթի պես, խենթ ես դու, խենթ աղջիկ մի լուսե, Բեկա իրանը ես մտնում։ էլ քեզ մի քիչ մեղերապես։ Այո։ Չէ, Հայկոյի ցավը տանեմ, մի քիչ շատ լավ է երգել, բայց դու Դու էլ քո ձև ունես։ Ծափարեք Հայկոների։ Շատ սիրում։ Կարա ճիշտ է։ Իսկապես ծափարենք տաղանդավոր Հայկոներին, ովքեր ունեն իրանց երկրպագուները, ունեն իրանց երաժշտությունը։ Կարևորը որ բոլորը տալիս եք ուրախություն մեր հայ ազգին, որտեղ շատ է պետք մեզ այդ։ Իրար հետ, ախպեր Այո, ջան, իրար հետ, այո, պետք է մենք բոլորս մեր տեղում փորձենք ուրախացնել այս ազգին, որովհետև մենք շատ դժվարությունների մեջով ենք անընդհատ անցնում ու պետք են մեր նման մարդիկ, որ ամեն ինչ անեն, որ մարդիկ ժպտան, ուրախանան, կտրվեն Մեր ազգը հոգսերից։ մեգա միշտ պետքա ժպտա, որովհետև ժպիտը մեզ սազում է սազում է ժպիտը մեր ազգին, տխուր չի ճիշտ է։ սազում։ Հայկ ջան, մեր գործընկեր Վեդի Ալկոյի կողմից ուզում ենք քեզ տալ այս հրաշք գինին, ինքը կարմիր ռեզերվ անապակ գինի է։ Վայ, այսօր կխմեմ կատվես, առիթ եմ։ Կնստես, այս յուրահատուկ պահերի համար է, վստահ եմ, որ շատ է լինելու քո կյանքում յուրահատուկ պահերը, այնպես որ Անչափ շնորհակալ։ Այդ պահերին կարող ես կում տալ, մեր կենացներ խմել, ցավը տանեմ, Անչափ անուշ։ շնորհակալ եմ, մերսի ախպեր Էս էլ քեզ սիրուն իրա թուղթը, որ նորմալ հանգիստ տանես հասցնես տեղ։ Շատ Անուշ շնորհակալ եմ։ խմեք, մերսի Վեդի Ալկոյին, այս հրաշալի Աստված տվողին ինչ պակասացրեցի, ավելացնի 10,000-ապատիկ Արա, դե ժողովուրդ։ նայեք ինչ Շատ խոսքեր ապրեք։ գիտի։ Իհարկե, բա ոնց։ Հայկական գինեգործության հետաքրքիր ներկայացուցիչներից մեկը Վեդի Ալկոն ունի գինիների լայն տեսականի։ Կարմիր անապակ գինի, ավելի հագեցած համ համադրվում է մսային ուտեստների հետ։ Սպիտակ անապակ գինի, ավելի թեթև մրգային բույրերով համադրվում է ձկնեղենի և աղցանների հետ։ Ռոզե անապակ գինի, հավասարակշռված թարմեցնող ամառային տարբերակ։ Եվ իհարկե Զանգու ռեզերվ կարմիր անապակ գինի, յուրահատուկ պահերի համար։ Զանգու գինի նրանց համար, ովքեր գնահատում են հստակությունը և որակը։ Հայկ, առաջարկում եմ քո մյուս երգը երգենք, որը նոր է, չէ, ճիշտ գիտեմ։ Ոնց էր կոչվում, կասես ինձ։ Իմ սիրտը քոնն է։ Իմ սիրտը քոնն է, շատ ռոմանտիկ վերնագրով, ու գիտեմ, որ քո view-երը, այսինքն դիտումները, հա, շատ-շատ է, էլի, օրինակ, Ալլա յարը 100 քանի միլիոն։ 110 միլիոն կդառնա։ Ու այնտեղ էլի լիքը երգ։ Ու առանց տեսահոլով է, ես Հա, ուղղակի երգը դրել Շատ տխուր եմ, որ տեսահոլովակ չունի։ Բայց 108 միլիոն Դե ուներ 208 միլիոն կլիներ տեսահոլովակը։ Շատ լավ։ Իսկ այդ մանից ինքը միացրած, հա, այն որ փող ա ֆռում կաթում է։ Չէ, դե ես տենց բաներով չեմ հետաքրքրում, բայց Բայց երգը ճանաչելիություն ունի, էլի։ Հա, մեր Սամի Ֆլաշի հետ ենք արել 2016 թվականին, մի գնայի հետ էր էլի շարժվում։ Բայց Բայց քո բոլոր գործերը տենց լավ view-երով են։ Օրինակ հենց այս երգը կոնկրետ որ դու ասում ես, արդեն 10 միլիոն view ունի։ Դա 10 միլիոն է։ Այսինքն լուրջ թիվ է, էլի, այսօրվա օրով։ Դե արի վայելենք, լավ։ Վայելենք։ Իմ սիրտը քոնն է։ Քոնն էլ իմը, գնացեք։ Արի մի պաչ։ Իմ սիրտը քոնն է, քոնն էլ իմը, հնարավոր է անհնարինը միասին անցնել։ Մենք իրար սիրում ենք։ Իմ սիրտը քոնն է, քոնն էլ իմը, հնարավոր է անհնարինը միասին անցնել։ Մենք իրար ունենք։ Շատ սիրուն է։ Սիրուն է, Իմ սիրտը քոնն է, այդ լավ, լավ։ Երբ կողքի չես անգամ մի րոպե, սրտիս կես Ջան, Որոնում են իմ աչքերը քեզ, անվերջ քեզ։ Խոստանում եմ քեզ սիրել քեզ հավիտյան։ Չեմ կարող էլ ապրել առանց քեզ մի վայրկյան։ Սրտիս չափը քեզ սիրելով եմ հասկացել, իմ միակը դու ես, դու դարձել։ Իմ սիրտը քոնն է, քոնն էլ իմը, հնարավոր է անհնարինը միասին անցնել։ Մենք իրար ունենք, իմ սիրտը քոնն է, քոնն էլ իմը, հնարավոր է անհնարինը միասին Իջա։ Խնդրում եմ որ ծրի, այսքան երգես։ Գնացեք։ Այսքան ծրի ոչ մի տեղ չի երգի այս տղեն։ Всё, ինքը տարվանը արել է, չխնդրեք։ Որ ժամ, վաղը որ դենք, ասա, որ ժամին, հա։ Կոնկրետ Իմ սիրտը քոնն է, քոնն էլ իմը, հնարավոր է անհնարինը միասին անցնել։ Մենք իրար ունենք, իմ սիրտը քոնն է, քոնն էլ իմը, հնարավոր է անհնարինը միասին անցնել։ Մենք իրար ունենք։ Բրավո։ Մենք իրար ունենք։ Ես պարկի տակ մնացի ձեր խաթր, բայց ինքն էլ ձեր խաթր եկավ այսքան երգեց։ Եկեք Չասես այդպես ծափահարենք։ բան, էլ Հայկ չասես Ղևոնդյան Սպիտակցի Հայկո տաղանդավոր, ջիգարով լավ մարդ, քո Պաչում ցավը եմ, տանեմ սիրում եմ ես։ բոլորիդ, առողջ եղեք, իմ գլխից, ես էլ ձեր գլխից անպակաս, ամենակարևորը խաղանք, խաղաղ խաղանք։ Խաղաղ Խաղաղ երկինք Հայաստանից։ Խաղաղ երկինք Հայաստանին, իսկապես ապրես Հայկ ջան։ Դու ապրես, ցավդ տանեմ, շնորհակալ եմ Բայց ես շատ։ իզուր եք եկե։ Լավ, այդ վերջը կանենք մի հատ։ Հա։